Շանթիեթերը շարունակում է հեռանկար, իսկ հեռանկարում այսօր հյուրընկալել ենք Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Սոնա Ղազարյանին։ Տիկին Ղազարյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Սկսենք Ադրբեջանից ստացված վերջին լուրից։ Ղազախստանից Ադրբեջանի եւ Վրաստանի տարածքով հացահատիկ կհասնի Հայաստան։ Սա մեր իշխանությունները կարևոր քայլ են համարում, բայց ընդդիմությունը ասում է հնարավոր է հերթական կախվածությունն առաջանա Ադրբեջանից եւ իրենք առաջարկում են օրինակ եթե հացահատիկ եք ցանկանում կարող եք օրինակ Ռուսաստանից կամ Ուկրաինայից բերել ձեր մեկնաբանությունը։ Նախ ես կցանկանայի տարանջատել հարցի երկու մասի եւ անդրադառնալ նախ ընդդիմության հայտարարություններին։ Մենք մեկ անգամ չէ որ հայտարարել ենք որ ապաշրջափակման օրակարգը այն օրակարգն է որ ձեռք է բերվել Վաշինգտոնի բանակցությունների արդյունքում եւ մեզ մեղադրում են միակողմանի ճանապարհ զիջելու կամ որևէ միջանցքային տրամաբանության որևէ բան զիջելու, մենք բացատրում ենք, որ առհասարակ խաղաղությունը հաստատվելու է այն ժամանակ, երբ որ կհաստատվի ապաշրջափակումը եւ այն ինչ որ բանակցվել է ճանապարհների ապաշրջափակում, ենթակառուցվածքների ապաշրջափակում, որը տեղի ունենալու մեր իրավազորության ներքո, ուրեմն մեր սահմանների անկախտելիության սկզբունքի հարգման ներքո եւ ի ցույց է դնում մեր ընդդիմության բոլոր, այսպես ասած, մեզ ուղղող մեղադրանքների սնանկությունը, որովհետև չի անցնում մի փոքր ժամանակ, երբ որ մենք կարողանում ենք մեր գործով ապացուցել, որ իրենց մեղադրանքները սին էին։ Ինչ վերաբերում է այլընտրանքներից, այո, ոչ ոք չի հրաժարվում, բայց Հայաստանի Հանրապետությունը հայտարարել է նաև դիվերսիֆիկացման ուղղությամբ մեր կատարվող աշխատանքների մասին, եւ սա կարող է տեղավորվել հենց այս օրակարգի ներքո, ինչպես նաև ոչ մեկ չի չեղարկել այլ աղբյուրներից օգտվելու հնարավորությունը, բայց ուզում հիշեցնել, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հայտարարել է, որ անկախության բանաձևը տեսնում է քչերից կախվածությունը փոխարինել կախվածություն շատերից։ Եվ սա ամբողջությամբ տեղավորվում է մեր անկախության պատկերացման շուրջ տարվող աշխատանքների մեջ։ Ինչ վերաբերում է ուկրաինական կամ ռուսական ցորենի մասով, կարծում այստեղ արձագանք եղել է պաշտոնական, որ այս տարբերակով ավելի մատչելի է եւ մեր ամենօրյա կյանքում մեր քաղաքացիները կզգան այն օգուտները, որոնք քաղելու ենք յուրաքանչյուրս ապաշրջափակման արդյունքում։ Այսինքն դուք օրինակ չունեք այն մտավախությունը, որ կարող է օրինակ Ադրբեջանից կախվածություն առաջանալ։ Օրինակ Ադրբեջանը երբ ցանկանա ճանապարհը փակի, երբ ցանկանա բացի, օրինակ ասում են տեսակ Արցախում ինչպես եղավ։ Ճանապարհը փակեցին, բացեցին եւ այլն։ Սա կրկին ծառայում է որպես այլընտրանքային ճանապարհ, սակայն որը ավելի մատչելի ճանապարհ է։ Ես չափազանցրած չեմ լինի, եթե ասեմ, որ կարճ երթուղիները ապահովում են ավելի մատչելի ապրանքներ։ Եվ մենք աշխատում ենք այն ուղղությամբ, որպեսզի բացվեն Հայաստանի Հանրապետության բոլոր սահմանները եւ նույնը վերաբերում է նաեւ Թուրքիային։ Մենք շահագրգռված ենք, որպեսզի Հայաստանը ինքը հանդիսանա ուրեմն մեծ ճանապարհի մի հատված եւ օգտվի նաեւ ապաշրջափակումից իր հերթին։ Եվ ես կարծում եմ, որ հաշվի առնելով նաեւ այն հանգամանքը, որ Ադրբեջանի հետ գոյություն ունեցող սահմանը միակ սահմանը չէ, կարծում եմ, որ այս վախը կրկին սին է եւ քիչ անց կապացուցվի գործով նաեւ։ Այ քանի որ խոսեցիք Հայաստան-Թուրքիա սահմանի բացմամբ, Հայաստանի վարչապետը Վրաստանում հայտարարել է, թե հնարավոր է նաև հայ-թուրքական սահմանը բացվի։ Այ խոսքը երրորդ երկրների քաղաքացիների հետ սահմանի բացման մասին է, որի շուրջ կար պայմանավորվածություն, բայց որն այդպես էլ տեղի չունեցավ, թե արդեն առհասարակ բոլորի համար այդ սահմանի բացումը կլինի։ Ազգային ժողովի փոխոսնակ Ռուբեն Ռուբինյանն, ով իր հերթին նաև բանագնացն է Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման հարցում անդրադարձել է այս հարցին այն կոնտեքստում, որ ուրեմն Գյումրի Կարսի երթուղու շուրջ աշխատանքային քննարկումներ տեղի են ունենում։ Ես կարծում եմ, որ արտգործնախարարությունը իր հերթին հայտարարությամբ հանդես կգա, բայց մենք օր առաջ պատրաստ ենք ձեռք բերված պայմանավորվածությունները կատարելու, այսինքն բացվի սահմանը երրորդ պետությունների քաղաքացիների համար, դիվանագիտական անձնագրեր կրողների համար, բայց Հայաստանի Հանրապետությունը մեկ անգամ չէ որ հայտարարել է, որ պատրաստ է առհասարակ բացել բոլոր ենթակառուցվածքները, որովհետև սահմանը Հայաստան երբեք չի փակել Թուրքիայի հետ։ Բայց այստեղ Թուրքիայի հետ զուգահեռներ տանելով, ես կարծում եմ, որ այսօրվա ընդդիմախոսները, ընդդիմադիրները դեմ կլինեին նաև պատերազմի ընթացքում Թուրքիայից եկած ցորենի ուրեմն առաքմանը, որովհետև կրկին կասեն, որ Թուրքիայից կախվածություն է լինելու եւ առհասարակ երևի կոչով հանդես կգային հրաժարվել ցորենից, այս նույն տրամաբանությամբ, որով հիմա են առաջնորդվում, բայց ուզում եմ հիշեցնել, որ դա տեղի չի ունեցել եւ փառք Աստծո, որ այն
այն օրվա անդիմությունը այսպիսի մոլեգին մեղադրանքներ չէր ներկայացնում։ Այսինքն մոտ հեռանկարում չկա նախանշված որոշակի ժամանակաշրջան, որ արդեն իսկ կբացվի հայ-թուրքական սահմանը։ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է հենց այսօր, հենց վաղը այդ իրագործել, այսինքն Թուրքիայից ազդակներ Թուրքիայից ես կարծում եմ հանրային բոլորս էլ լսում ենք, որ բարձր է գնահատվում հայ-ադրբեջանական կարգավորումը, հանդիպումներ, երկկողմ հանդիպումներ են տեղ ունենում, Թուրքիա է մեկնում մեր վարչապետը, դուք գիտեք, որ ակտիվ աշխատանքներ նաև բանագնացների միջև է տեղ ունենում, ուզում եմ հիշեցնել, որ պարոն Քլիչը նաև այցելել էր Հայաստան առաջին անգամ, որ ուրեմն հենց ցամաքային ճանապարհով, ես կարծում եմ սրանք բոլորը դրական ազդակներ են եւ առհասարակ տարածաշրջանում տրամադրության փոփոխությունը էականորեն նկատելի է եւ ես կարծում եմ, որ այս քայլն էլ Ադրբեջանի կողմից, այսինքն մեր բեռնատարների համար ճանապարհների ապաշրջափակումը կրկին էականորեն նպաստելու է խաղաղության գործընթացի հաստատմանը։ Իդեպ նույն այդ ամբիոնից Վրաստանում Ադրբեջանի վարչապետը հայտարարեց, թե պատրաստ է հայ-ադրբեջանական համաձայնագիրը, աշխատում են վերջին նրբությունների վրա եւ երբ ժամանակը գա կստորագրվի այդ համաձայնագիրը։ Այ ինչ նրբությունների մասին է խոսքը, եթե օրինակ երկու կողմերն էլ հայտարարել էին, որ ըստ էության համաձայնեցված է արդեն այդ 17 կետը, նախաստորագրվել է, այդ ինչ նրբությունների մասին է ակնարկում Ադրբեջանի վարչապետը եւ երբ է այդ ժամանակն ըստ ձեզ։ Նախ եւ առաջ ուզում հիշեցնել, որ խաղաղության պայմանագրի տեքստը նախաստորագրվել է ուրեմն Վաշինգտոնում օգոստոսի 8-ին եւ դա նշանակում է, որ տեքստում որևէ փոփոխություն տեղի ունենալ չի կարող եւ ես կարծում եմ, որ տեքստի հրապարակումից հետո մեր քաղաքացիները համոզվեցին կրկին անգամ, որ անդիմության մեղադրանքները դատարկ էին։ Սա չի կարող դիտարկվել որպես կապիտուլյացիա Հայաստանի համար, որովհետեւ պայմանագիրը, որ բաղկացած է 17 կետերից, հավասարապես վերաբերել է թե Հայաստանին, թե Ադրբեջանին եւ այն պարտականությունն է, որ ստանձնում է Հայաստանը, նույն չափ, նույն քանակությամբ, նույն բովանդակությամբ ստանձնում է նաեւ Ադրբեջանը։ Աշխատանքներ կատարվում են ուրեմն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պայմանագրի ստորագրման համար եւ թե ժամկետներից եք հարցնում, կրկին Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է հենց հիմա ստորագրել նախաստորագրված տեքստը։ Հայաստանի Հանրապետությունը ակտիվ բանակցությունների մեջ է Ադրբեջանի հետ, տեսակ, որ նախագահ եւ վարչապետ հանդիպումներ են տեղի ունեցել երկկողմ ֆորմատով տարբեր բազմակողմ ուրեմն ԱՊՀ շրջանակներում օրինակ։ Բայց այդ բանակցություններում չկա օրինակ նախանշենք, կստորագրենք, դա չգիտեմ, գարնանը, մինչեւ ընտրություններից հետո։ Նման բան ես մեկնաբանել չեմ կարող, որովհետև դա Հայաստանի դիրքորոշում չի, Հայաստանի դիրքորոշումը մեկն է, որ մենք պատրաստ ենք հենց այսօր ստորագրել այս պայմանագիրը, որը հասցեագրում է բոլոր այն անհանգստությունները, որոնք հնարավոր է առկան Ադրբեջանի մոտ։ Տեսեք, Հայաստանում կայացավ նաև երկու երկրների քաղաքասարակությունների հանդիպում։ Ինչի համար են այդ հանդիպումները եւ դրանք ինչ կարող են տալ երկու երկրների հարաբերություններին, հատկապես հիմա, երբ դեռևս ամեն դեպքում ստորագրված չէ վերջնական այդ համաձայնագիրը։ Սա շատ կարևոր միջոցառում է, որ տեղի ունեցավ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, որովհետեւ որքան էլ չստանձնի Հայաստանի Հանրապետության իշխանությունը գործող մեր քաղաքական թիմը խաղաղության օրակարգի հաստատումը, շատ կարևոր է, որպեսզի բոլոր շերտերում, հասարակության բոլոր շերտերում տեղի ունենա խոսակցությունը, որովհետեւ այո, մենք ստանձնել ենք առաջնորդություն Հայաստանում եւ Ադրբեջանում հարաբերությունների կարգավորման, Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման, տարածաշրջանում խաղաղության հաստատման, բայց ես կարծում եմ, որ հասարակության բոլոր շերտերի միջև պետք է ունենա խոսակցություն, որովհետև 30 տարվա այս կոնֆլիկտի ծանր պատմությունից հետո դժվար է, անխոս դժվար է խաղաղության հաստատումը առանց բնակչության երկխոսության։ Ես կարծում եմ, որ սահմանամերձ գյուղերում այս խոսակցությունը գուցե տեղի էր ունենում, բայց այն ավելի մեծ թափ հավաքեց իշխանությունների կողմից ստանձնած երկխոսության հաստատումից հետո, բայց հարկավոր է, որ այս խոսակցությունը մշտապես տեղի ունենա եւ մեր հասարակությունը կարողանա հաղթահարել այն, ինչ իրականում դժվար է հաղթահարել, բայց հնարավոր է։ Եվ ես շատ եմ նշանավորում հատկապես մեր քաղաքասարակության այն ներկայացուցիչներին, որոնք պատրաստական են եղել մասնակիցը դառնալ այս կարևոր միջոցառման։ Տեսեք, փոխվստահության կարևորության մասին խոսվում է, նաև կարծես թե պայմանավորվածություններ են ձեռք բերում սահմանազատումը, սահմանագծումը շարունակելու հետ կապված, բայց դեռևս գոնե թե հրապարակայնորեն կարծես թե տպավորություն է, որ այդտեղ ամեն ինչ կանգ է առած։ Ինչու չի տեղի ունենում այդ սահմանազատումն ու սահմանագծումը, եթե օրինակ նախաստորագրումը կա, կողմերը ինքնիշխանություն, տարածքային ամբողջականություն, երկուստեք հայտարարել են այդ մասին, ուրեմն ի՞նչն է խանգարում
շարունակել այդ։ Աշխատանքները իրականում հանձնաժողովում տեղ են ունենում։ Իհարկե այս մասին արժե նաև Մհեր Գրիգորյանի մեկնաբանությունը լսել որպես աշխատանքային խմբի ղեկավար, բայց առհասարակ ես երբեմն մենք թերագնահատում ենք այն ինտենսիվությունը, որով տեղի է ունենում զարգացումները Հայաստան-Ադրբեջան հարաբերություններում, բայց կրկին անգամ առիթը բաց չեմ թողնի հիշեցնելու, որ այս ծանր կոնֆլիկտի պատմությունից հետո մեկ տարվա ընթացքում մենք կարողացել ենք երկկողմ ստորագրված, որոշ դեպքերում վավերացված փաստաթղթեր ունենալ, ինչը ահռելի առաջընթաց է այս հարաբերություններում։ Եվ իհարկե մեր ակնկալիքները այն է, որ ամեն ինչ ավելի արագ տեղի կունենա, բայց ուզում եմ հիշեցնել, որ սահմանազատման եւ սահմանագծման պարագայում ամենակարևոր ձեռքբերումը դա Ալմաթայի հռչակագրի հիմքով սահմանազատում կատարելն է։ Այսինքն ուզում եմ հիշեցնել մեր քաղաքացիներին, որ Ադրբեջանը շատ երկար հրաժարվում էր Ալմաթի հռչակագիրը որպես հիմք ընդունել, բայց ոչ միայն հիմք ենք ընդունել։ Եթե կհիշեք, աշխատակազմում ասում է, որ Ալմաթի հռչակագիրը հիմք է այնքան ժամանակ, մինչև ավելի բարձր կարգավիճակ ունեցող փաստաթղթով այլ բան չի նախատեսվել, եւ կրկին մեծ ձեռքբերում է այն, երկուստեք մեծ ձեռքբերում է այն, որ պայմանագրում կրկին հղում է արվում Ալմաթին որպես սահմանազատման հիմք։ Եվ ես կարծում եմ, որ սա պետք է թոթափի մեր անհանգստությունը եւ մենք զինվենք համբերատարությամբ եւ սպասենք մինչեւ այդ գործընթացը տեղի ունենա։ Տիկին Ղազարյան, որքանով հայ-ադրբեջանական դեռևս վերջնական չլուծված այս գուցե տարաձայնությունները կամ վերջնական համաձայնագրի չստորագրումը կարող են խանգարել Հայաստանին դեպի Եվրամիության ճանապարհին, որովհետև Հայաստանի արտաքին գործերի նախարարը հայտարարել է, որ վերջին օրերին հնարավոր է Հայաստանը մյուս ամիս կամ մյուս տարի արդեն հայտ ներկայացնի Եվրամիության անդամագրման եւ կան կարծիքներ, որ գուցե այդ դանդաղմանը կամ այսպես դրան զերծ է պահում դեռևս չլուծված այս կոնֆլիկտը։ Եթե անկեղծ ասեմ, իմ դիրքորոշումը հետեւյալն է, որ խաղաղության պայմանագրի կնքումը եւ Թուրքիայի հետ սահմանների բացումը կնպաստի մեր եվրոինտեգրման գործընթացին։ Եվ սա ոչ թե ինչ որ հավատամք է կամ հույս է, սա հիմնված է այն փաստի վրա, որ Թուրքիան մաքսային միության անդամ է, Եվրոմիության եւ ըստ էության մենք ունենանք ուղիղ ելք դեպի Եվրոմիության մաքսային տարածք։ Սա շատ կարևոր է եւ ուզում հիշեցնել, որ Եվրոմիություն անդամակցության հարցը դա միայն քաղաքական ցանկություն կամ նպատակ չէ։ Դա նաեւ տնտեսական հզորության մակարդակի Հայաստան Հանրապետություն բերելն է։ Եվ քանի որ այս պահին իմ համեստ դիտարկմամբ մեր քաղաքական ցանկությունների եւ տնտեսական հնարավորությունների միջև ճեղքվածք կա, ես կարծում եմ, որ հայտի ներկայացումը կապված է, թե երբ մենք կարողանանք այս գեփը, անգլերեն ասած, ճեղքվածքը լրացնել, որպեսզի մեր քաղաքական երազանքների եւ ամբիցիաների համար ունենանք տնտեսություն, որը հնարավորություն ունի սպասարկել այս ամբիցիաները։ Դրա համար կրկին հսկայական աշխատանք է տարվում, թե մեր միջին բիզնեսի, փոքր միջին բիզնեսի ուրեմն հզորությունն ավելացնելուն, իրենց ստանդարտների լավարկմանը։ Դուք գիտեք, որ Եվրոմիությունը շարունակաբար հենց գումար է հատկացնում այս ուղղությամբ, որպեսզի մեր ապրանքները հասանելիություն ստանան Եվրոմիության շուկային, իսկ դրա համար պետք է որ որոշ ստանդարտների համապատասխանեն ու ուրախությամբ պետք է նշեմ, որ այս վերջերս օրինակ Հայաստանում կա սուպերմարկետում շշալցված ջուր, որը Եվրոմիության ենթակա է արտահանման։ Այսինքն ամեն դեպքում մեր բիզնեսը պետք է պատրաստ լինի, որպեսզի սահմանները բացվելուն պես ապրանք ունենա ուրեմն տանելու դեպի եվրոպական շուկա, որովհետև մի բան է, երբ որ դու կարողանում ես համապատասխանել Եվրասիական տնտեսական միության ստանդարտների, որոնք կրկին բարձր են շատ հաճախ, բայց մի բան է, երբ որ դու ոչ որպես ինքնանպատակ ես Եվրոմիությունը դիտարկում, այլ որպես շուկա, որին ունես ապրանք արտահանելու։ Այսինքն հիմնական խոչընդոտը, որ մենք հիմա հայտ չենք ներկայացնում եվրոինտեգրման համար ոչ թե օրինակ ԵԱՏՄ-ի անդամ լինելն է, այլ գլխավոր խոչընդոտներից մեկը հայ-թուրքական փակ սահմանն է եւ դեռևս հայ-ադրբեջանական վերջնական խաղաղության պայմանագիր չունենալը։ Դե սա որպես շատ ընդհանրական դիտարկում կարանք ասենք, բայց եթե խոսենք, դա հայտը լրացնելու պահին որոշ ստանդարտների համապատասխանեցումն է, որը արդեն իսկ կատարվում է ՍԵՊԱ-ի համաձայնագրով։ Երկրորդը դա ելք չունենալն է դեպի Եվրոմիության շուկա եւ ուզում եմ հիշեցնել, որ ԵԱՏՄ անդամակցելու պահին, օրինակ, այդ պահին գործող վարչապետը հոդված էր հրապարակել պարոն Սարգսյանը այն մասին, որ ԵԱՏՄ անդամակցությունը սուվերենության անկում է, որովհետև ոնց կարես անդամակցես մի բանին, ինչի հետ սահման չունես։ Հիմա այս սահման չունենալու հարցը իրականում ճշգրիտ դիտարկում է եւ կարծում եմ նույնքան վերաբերել է Եվրոմիությանը, այսինքն իմ համեստ կրկին դիտարկմամբ Թուրքիայի հետ սահմանի բացումը ուղիղ կնպաստի Հայաստանի եվրոինտեգրման գործընթացին։ Գալով Հայաստանի ներքաղաքական թեմային,
Գյումրի քաղաքապետի ձերբակալությունը կարծես թե նորից լարվածություն մտցրեց ներքաղաքական դաշտում, որքան էլ իշխանությունն ասում է դրանք իրավական գործընթացներ են, ամեն դեպքում նախ ընդդիմությունը ձեզ մեղադրում է, որ չեք պահպանում կանխավարկածը, անմեղության կանխավարկածը, մյուս դեպքում իրականացվում է ընտրովի արդարադատություն, որովհետև նման գործընթացներ, նման մակարդակով ձերբակալություններ, այդպիսի տեսարանով ձերբակալություններ իրականացվում է միայն օրինակ ընդդիմադիր քաղաքապետերի կամ քաղաքական գործիչների դեպքում, իսկ նրանք ովքեր որ քաղաքացիական պայմանագրից են, նման կերպով չեն ձերբակալվում կամ չեն գաղտնալսվում, խնդրեմ։ Նախ եւ առաջ շատ ծիծաղալի է մեղադրանքը, հատկապես վերջին հատվածը, որովհետեւ գուցե որտեղ դիմադրություն չկա դրա համար ձերբակալման, կալանավորման ուղղությամբ դիմադրություն չկա ԿՊ ներկայացուցիչների կողմից, որոնք մարդկանց բազմահավաք ցույցեր չեն հավաքում դիմադրելով իրավապահ համակարգին, ինձ թվում է շատ պարզ է Իսկ Գյումրիում եղել, այսինքն հրավիրել են, ասում են հրավիրել եք մարդուն, ասեք, այս մեղադրանքը կա, նման կասկածները կա, որից հետո եթե հրաժարվել է նոր նման Այն տեսանյութերից, որոնք առկա են, ակնհայտ է, որ քաղաքապետանը փակում է մանկապարտեզներ իրենց ենթակայության տակ մարդկանց մոբիլիզացնելով, հնչում են տեսանյութում կոչեր, որ եկեք մշակույթի, կոմունալի վարչության մարդկանց դուրս հրավիրեք, որ ցույց անեն, այսինքն ակնհայտ արհեստական ցույցեր կազմակերպելու փորձեր նկատելի են առնվազն այն տեսանյութերում, որոնք առկա են, եւ ուզում եմ հիշեցնել նաեւ ձայնագրության մասին, իրավապահ համակարգից եղավ ուրեմն հաղորդագրություն առայն, որ ըստ էության Գյումրի քաղաքապետը չի հրաժարվում այս ձայնագրության բովանդակությունից, ընդամենը մի քանի ճշգրտումներ է ներկայացնում, այսինքն ընդդիմության երեկվա բոլոր ելույթներն առայն, որ սա արհեստական բանականությամբ օրինակ գեներացված ձայնագրությունը սուտ է, եւ շատ կարեւոր է, որ այս ընթացքում առհասարակ այս բոլոր ձայնագրությունները, որոնք ի հայտ էին գալի, առաջին փորձը այն էր, որ չէ, սրանք արհեստական բանականությամբ ձևավորված են, կվերաբերվի դա հնարավոր հեղաշրջման կոչերին, կվերաբերի դա հենց այս դեպքին, բայց ուրեմն փաստորեն Վարդան Ղուկասյանը չի հրաժարվում այս տեքստից, այս գործընթացներից, դրա համար որևէ անմեղության կանխավարկած խախտելու մասին խոսք գնալ անգամ չի կարող, ես քաղաքական գործիչ եմ, լսել եմ այդ տեքստը եւ կարող եմ իմ եզրակացությունն անել, այն որ Գյումրի ղեկավարությունը զբաղվել է ապապետական գործունեությամբ, կոռուպցիան ես դիտարկում եմ որպես պետության քայքայման համար մեկ միջոց եւ եթե մենք դիտարկենք առհասարակ մեր ընդդիմության տարբեր քայլեր եւ փորձենք այս փազլը հավաքել, ապա ընդդիմությունը դուրս է եկել Հայաստանի Հանրապետության հենց որպես պետության, պետականության դեմ եւ կոռուպցիան, որը քայքայելու է մեր պետականությունը եւ մնացած այլ օրինակ հեղաշրջման կոչեր, դրանք բոլորը պետության ինստիտուտների քայքայման ուղղված ջանքեր են եւ եթե նայենք ինչ ջանք ու եռանդ են նրանք նաեւ ներդրել խորհրդարանը արժեզրկելու գործընթացում, ինչպիսի ջանքեր են նաև ներդրել հայ առաքելական եկեղեցու քայքայման գործընթացում, իմ տպավորությունը մեկն է, անդիմությունը իր ողջ կազմով դուրս է եկել պետականության դեմ պայքարում։ Բայց սա նաև մեկնաբանվում է այն համատեքստում ընդդիմադիրների կողմից, որ ընտրություններին մի քանի ամիս է մնացել եւ դուք մտավախություններ ունեք եւ սա ճնշման ձև է, ճնշման փորձ է։ Օրինակ մյուս ամիս վաղարշաբաթում է ընտրություններ, այդ տեսեք ինչ կլինի, եթե օրինակ ԿՊ-ն այնտեղ չհաղթի եւ այլն եւ այլն։ Մենք խոստացել ենք օրենքի գերակայություն եւ մենք գնում ենք օրենքի գերակայության հետևից, շատ զարմանալի է, որ կա հակառակ մեղադրանքներ, նաեւ ինչու Վարդան Ղուկասյանը առհասարակ հնարավորություններ առաջադրվելու եւ այսպես կոալիցիոն իշխանություն ձևավորելու պետք է կողմնորոշվեն։ Հիմա մենք չպետք է թույլ տայինք Վարդանին առհասարակ առաջադրվել եւ այսպիսով իսկապես խախտել մեր ժողովրդավարության հաստատման խոստումը, թե մարդ առաջադրվել է եւ մի քանի ամիս ուղղակի չի դիմացել եւ կրկին զբաղվել կոռուպցիայով։ Եվ ինչ վերաբերում է վաղարշաբաթի գալիք ընտրություններին, ես կարծում եմ սա լավ դաս է մեզ բոլորին, որպեսզի վերահասատենք այն, որ նախկիները, որտեղ որ փորձում են գալ իշխանության, այնտեղ գործում են նախկին բարքերը, կոռուպցիա, օրենքի նկատմամբ զրո հանդուրժողականություն եւ ես կարծում եմ, որ վաղարշաբաթի մեր քաղաքացիները ուղղակի իսկապես դաս կքաղեն Գյումրիում տեղի ունեցած։ Ամփոփելով մեր զրույցը,
Ընտրություններին մի քանի ամիս է մնացել եւ մենք տեսնում ենք նաեւ, որ նոր կուսակցություններ են, նոր քաղաքական ուժեր են ձևավորվում եւ օրինակ վստահություն կա արդեն ընդդիմության շրջանում, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությանն այս անգամ իշխանազրկելու են։ Օրինակ Հանրապետության երկրորդ նախագահը կարծիք հայտնեց, որ իրենց եւ Սամվել Կարապետյանի գլխավորած ուժը միասին ավելի շատ ձայն են ստանալու, քան դուք։ Մտավախություն չունեք։ Ես մի մտավախություն ունեմ, որ Շեմը հաղթահարելու առհասարակ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը միայնակ եւ երկու այլ կուսակցություններ պարզապես ընտրական օրենսգրքի արդյունքում են հայտնվելու խորհրդարանում։ Իմ միակ մտավախությունն այն է, որ Հայաստանում չի կարողանում ձևավորվել նորմալ ընդդիմություն, որը առհասարակ կնպաստեր մեր ժողովրդավարության հաստատմանը։ Ես վստահ եմ, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը հավաքելու է ավելի քան 50% ձայն եւ հույս ունեմ, որ խորհրդանում չեն հայտնվելու ապա ժողովրդավարական ուժեր, ապա պետական ուժեր եւ կարծում եմ, որ լավ կլիներ, եթե ժողովրդավար կուսակցությունները կարողանային կոնսոլիդացվեին կամ ելքեր գտնեին հայտնվելու խորհրդարան, որտեղ գործող խորհրդարանը դուրս է եկել խորհրդարանական ընդդիմությունը դուրս է եկել Հայաստանի Հանրապետության դեմ եւ քաղաքացիները պետք է իրենց օժտեն 0 քվեով։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հեռանկարում ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Սոնա Ղազարյանն էր։